Տեղի ունենում համաշխարհային ուժային նոր հարաբերակցության ձևավորում, որտեղ Հայաստանը գտնվում է բաժանարար գծերի բավականին բարդ հանգույցի վրա, իր վրա կրելով ոչ միայն անմիջականորեն Կովկասի, այլ նաև մերձավոր արևելյան և պարսից ծոյցյան, ինչպես նաև արևելաեվրոպական ռեգիոններում տեղի ունեցող անմիջական ազդեցությունը, և այս կարևոր թեմայի շուրջ կզրուցենք տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանի հետ։ Մերձ պարոն Պետրոսյան, խոսենք այն ամենի համատեքստում, ինչ կատարում է այսօր դրա ազդեցությունը այս տարածաշրջանում և հատկապես մասնավորապես Հայաստանի վրա, ինչպիսի ազդեցություն այն կունենա։ Արդեն իսկ ուղիղ ազդեցություն կրում է, գիտեք, մինչև ռուս-ուկրաինական պատերազմը տարածաշրջանում բավականաչափ հետաքրքիր միտում էր նկատվում, այսինքն լարվածության ակնհայտ թուլացում բոլոր հիմնական հակամարտությունների հիմնախնդիրների շրջանակներում, բոլոր հակամարտ դերակատարների միջև լարվածության ակնհայտ նվազում, և սա ամբողջ մեծ տարածաշրջանում էր նկատվում, այսինքն մեծ մերձավոր արևելքի կտրվածքով, օրինակ արաբական երկրների և Իսրայելի միջև, Իրանի Սաուդյան Արաբիայի միջև, Թուրքիայի արաբական երկրների միջև, Թուրքիայի Իսրայելի միջև, անգամ Թուրքիայի Հայաստանի միջև, այսինքն հարավային Կովկասում էր խոսում խաղաղության մասին, չէ՞, բայց ինչպես տեսնում ենք, ուրեմն ուկրաինական պատերազմը միանշանակորեն իր ազդեցությունն է թողնում այս տարածաշրջանի վրա, այսինքն դերակատարներ կան, որոնք փորձում են օգտվել ուրեմն պատերազմից և հատկապես օրինակ Թուրքիան, մենք տեսնում ենք, որ Թուրքիան չափազանց ակտիվ է, Թուրքիան Ադրբեջանը այս պահին, այո, Թուրքիան ընդհանրապես բավականաչափ խելացի խաղ է խաղում, տեսեք իրեն դիրքավորելը որպես պոտենցիալ միջնորդ, այո, տեսեք, նա կարողանում է մի կողմից շրջանցել ուրեմն պատժամիջոցների կիրառումից Ռուսաստանի վրա, որը միանշանակորեն օգուտ է նրա տնտեսությանը, մենք գիտենք, որ անցյալ ամբողջ տարվա ընթացքում Թուրքիան ֆինանսատնտեսական լուրջ խնդիրներ ուներ, մյուս կողմից փորձում է ուրեմն միջազգային ուրեմն հարաբերություններում բարձրացնել իր վարկանիշը, հատկապես գործընկերների հետ հարաբերություններում, ընդ որում և Ռուսաստանի հետ, որտեղ ռուսական կողմից բազմիցս է ընդգծում Թուրքիայի դիրքորոշման կարևորությունը, Թուրքիան իր այս դերակատարումը դիրքորոշումը կարող է վաճառել Եվրամիության մասին, Եվրամիությունը արդեն խոսում է կրկին ուրեմն Թուրքիայի հետ բանակցությունների բանակցային գործընթացի վերականգնման մասին, Միացյալ Նահանգներն է կարծես թե ակնարկում Թուրքիայի հարաբերությունների վերանայման մասին, իսկան բոլոր հնարավոր ուղղություններով Թուրքիան կարողանում է խելամիտ կերպով օգտագործել այս իրավիճակը, իրավիճակից օգտվում է Ադրբեջանը, մենք տեսնում ենք Արցախում ինչ է կատարվում, անընդհատում է իրավիճակը, հումանիտար ճգնաժամ է ստեղծել գազամատակարարման դադարեցման և փորձում է Ռուսաստանի զբաղված ունեցանք, որ գազամատակարարման վերականգնողական աշխատանքները վերականգնվում են, վերսկսել Ադրբեջանը բանակցություններ, որոնք գնում էին, փաստացի երևի թե Ադրբեջանը կարողացել է ինչ-որ բան ստանալ, առաջիկայում երևի թե կհասկանանք, թե դրա դիմաց ինչ է ստացվում, այո, պարտադիր չէ դա ստանալ Հայաստանից կամ հայկական կողմից այդ սիճումները կամ այդ Ադրբեջանին ուղված ինչ-որ մեսիջները կարող են ուղված հնչացնել և Ռուսաստանից և Արևմուտքից։ Մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի իշխանությունը ևս երախտագիտություն է հայտնում Թուրքիային իր այս չեզոք պահվածքի և ինչպես իրենք նշել են ողջամիտ դիրքորոշման, հավասարակշռված դիրքորոշման համար, ինչով է սա հղի Հայաստանի համար Ռուսաստանի Թուրքիայից էլ ավելի կախված լինել, ինչպես նաև միևնույն ժամանակ Չինաստանից կախված լինել, որոշակերպ տեսակետներ են հնչում, որ սրանով այս պատժամիջոցների հետևանքով Ռուսաստանը էլ ավելի մեծ կախում է ունենալու նաև Չինաստանից։ Այո, որտեվ տեսեք, Ռուսաստանի համար այս պատերազմի ամենաբացական հետևանքներից էլ բնականաբար այն տնտեսական քաղաքական պատժամիջոցներն են, որը կիրառվում է Արևմուտքի կողմից, և բնականաբար տնտեսական խնդիրները լուծելու համար Ռուսաստանի Դաշնությունը փորձելու է ինչպես եղած պոտենցիալ գործընկերների հետ ավելի խորացնել իր հարաբերությունները, իհարկե իր կողմից զիջումների գնով, մյուս կողմից էլ իհարկե այլ տարածաշրջաններում կամ այլ գործընկերներ փորձել որոնել, այս առումով բնականաբար կանխատեսելի է, որ
Turciaiți, ուրեմն տնտեսական կախվածությունը կարող է որոշակի օրենքներ մեծանան, այսինքն եթե մինչև հիմա մինչև այս պատերազմը մենք բարբերաբար նկատում ենք հակառակ միտումը, երբ որ Թուրքիա-Ռուսաստան հարաբերություններ որևէ խնդիր էր առաջանում, Ռուսաստանն էր տնտեսական պատժամիջոցներ կամ խնդիրներ առաջացնում, եթե կհիշեք 2013-14 թվականին, եթե չեմ սխալվում, երբ որ Սիրիայում Թուրքական զինուշան ռուսական ռազմական օդանավը խոցեց, մեկ տարի Ռուսաստանը տնտեսական պատժամիջոցներ էր կիրառում, որը զգալի հարված էր հասնում Թուրքիայի տնտեսությանը։ Հիմա կարծես թե հակառակ միտումն է, եւ Թուրքիան դառնում է բավականաչափ կարևոր գործընկեր Ռուսաստանի դաշնության համար, եւ իհարկե նաեւ Չինաստանը, որը եւս փորձել է օգտվել այս իրավիճակից, այսինքն այն բոլոր խնդիրները, որոնց բախվում է Ռուսաստանի դաշնությունը, հատկապես էներգակիրների վաճառքի մասով, պետք է փորձի ավելի ուղղել դեպի ասիական շուկա, եւ այստեղ վստահաբար Չինաստանը ունենալու է ուրեմն կարևոր դերակատարում, եւ իհարկե գերշահույթ Ռուսաստանի այս իրավիճակի հետ կապված։ Ինչու ոչ, նաեւ մերձարևելյան երկրները, արաբական երկրները եւս փորձել են օգտվել, նկատում է որոշակի առումով Սաուդյան Արաբիայի եւ Արաբական Միացյալ Էմիրությունների կողմից եւս առայժմ գոնե չեզոք պահվածք դիրքավորում Ռուսաստանի դեմ հայտարարված պատժամիջոցների համատեքստում, եւ այստեղ եւս այս երկրները փորձում են օգտվել, բայց այստեղ իհարկե նրանց հետաքրքրվածությունը այլ է, նրանք փորձում են Ռուսաստանի դաշնությունից դուրս եկող բիզնեսին կլանել դեպի այս տարածաշրջան։ Իհարկե նաև կարևոր դերակատար կարող է Իրանը։ Մենք մոռացանք Իրանին։ Իրանը, որտեղ մենք տեսնում ենք այս միջուկային գործընթացը, որը տեղի ունենում Վիեննայում, Ռուսաստանը փորձում է տապալել, Ռուսաստանին ձեռնտու չէ, որ Իրանը դուրս գա միջազգային այդ շուկա եւ ինտեգրվի այդ աշխարհին, որտեղ Իրանը պոտենցիալ այն իրական ներուժ ունեցող դերակատարն է, որը կարող է հիմնականում կոմպենսացնել ուրեմն Ռուսաստանի դաշնության էներգետիկ մատակարարումների խափանումը Եվրամիության եվրոպական երկրներին, եւ բացի այդ այս Իրան արևմուտք հակամարտության եւ հատկապես Իրան Միացյալ Նահանգների հակամարտությունը քաղաքական առումով հատկապես շատ էր օգտագործվում Ռուսաստանի դաշնության կողմից, այսինքն Ռուսաստանը օգտվում էր Իրանի այս պատժամիջոցների շրջանակներից ճնշված իրավիճակից եւ հատկապես քաղաքական առումով զգալի դիվիդենդներ է շահում տարբեր տարածաշրջաններում, անգամ նաև Հարավային Կովկասում, փորձում է սահմանափակել օրինակ Իրանի դիրքավորումը հետ պատերազմյան Հարավային Կովկասում, որը Իրանը փորձում էր ամեն կերպ ուրեմն վերանայել պատերազմից հետո կորցած դիրքերը ամրապնդելու առումով, օրինակ Ռուսաստանի կողմից Իրանը առաջարկում էր միայն 3+3 ձևաչափը, հա, այս դրանով սահմանափակվի։ Հիմա իհարկե, ինչպես դուք եք նշեցիք, միջուկային գործարքի շրջանակներ Ռուսաստանը փորձում է կարծես թե որոշակյալ տորպեդավորել, բայց կարծես թե լուծվել է այս խնդիրը, այսինքն Միացյալ Նահանգները որոշակի հրաշակներ են տրամադրել, որ առնվազն միջուկային կոմպոնենտի հետ որևէ խնդիր չունի Ռուսաստան, այսինքն այս ոլորտում համագործակցության մասով։ Եվ ես փորձում կանխատեսել նաև, որ Ռուսաստանը կարող է ակտիվանալ, այսինքն ավելի գնալ դեպի ասիական տարածաշրջան, այսինքն իր հիմնական առևտրաշրջանառությունը եւ տնտեսական այս կորուստները փոխհատուցել այս ուրեմն շուկաներում, եւ իհարկե ԱՊՀ երկրների կամ ավելի ճիշտ ԵԱՏՄ ուրեմն, այսինքն ճնշումները նախկին հետ խորհրդային տարածքի երկրների վրա ծավալանալու են, թե դա կապված է լինելու նաև թե ինչով կավարտվի այս փոքր։ Գիտեք, ավելի ակտիվանալու է այս շուկայում, բայց այստեղ սկսվել է բանակցային գործընթաց, այնպես չէ որ Ռուսաստանը կարողանալու է ուղիղ կերպով կամք թելադրել, որովհետև մի օր մեկ է պատերազմն ավարտվելու է, իսկ պատժամիջոցները դեռ երկար ժամանակ շարունակելու են մնալ, իսկ Ռուսաստանի դաշնությունը չի կարող անընդհատ այսպես ճնշման գնով առաջ տանել նաև իր տնտեսական քաղաքականությունը։ Ես կարծում եմ, որ բանակցային լուրջ պրոցեսներ են գնալու, եւ Ռուսաստանի դաշնությունը փորձելու է նույն տեսակ, օրինակ կարող ասել գազի գների հետ կապված, հա, եթե ունեցավ գազի ավելցուկ, բնականաբար մեծ հավանականությամբ կարող է
իջեցնելի ATM շուկայի համար։ Բայց մենք տեսնում ենք, որ հակառակը թանկանում է։ Դեռ թանկանում է, բայց ես ավելի երկարաժամկետ հեռանկարի մասով ասում եմ, երբ որ ստեղծան Եվրոպան արդեն իսկ հրաժար է ռուսական գազից, ռուսական գազի սպառման համար նոր շուկաներ են անհրաժեշտ լինելու։ Ինչ կշեր այս համատեքստում ձեռք բերում այդ դեպքում Ադրբեջանը, որ ինչպես գիտենք էներգակիր երկիր է եւ անմիջապես կօգտվի այդ հնարավորությունից, նաեւ Հայաստանում արցախյան կառավարման այդ հարցերի շրջանակներում իր լոբիստական հետաքրքրությունը առաջ քաշել համար հավաքական արևմուտքի մոտ։ Իհարկե, Ադրբեջանը այսօր էլ ինչպես արդեն նշեցի, փորձում է օգտվել այս իրավիճակից։ Տեսեք, Ռուսաստանը մի հետաքրքիր քայլ իրականացրեց պատերազմից առաջ, երբ որ Ալիևի և Պուտինի միջև ստորագրվեց դաշնակցային հարաբերությունների մասին Մոսկվայի հռչակագիրը, բայց այստեղ մի շատ կարևոր նրբություն կա, քանի դեռ այս հռչակագիրը չի վավերացվել երկու երկրների խորհրդարանների կողմից, պետությունները պատասխանություն չեն կրում դրա համար, այսինքն այս հռչակագրերը ուժի մեջ են մտնում միայն խորհրդարանների կողմից վավերացումից հետո։ Հետևաբար մենք գիտենք, որ նույն Ռուսաստանի և Ադրբեջանի միջև դաշնակցային այդ հռչակագրում հետաքրքիր նրբություններ կան տնտեսական ոլորտի հետ կապված, այսինքն կողմից որևէ մեկը չպետք է իրեն թույլ տա այնպիսի տնտեսական գործունեություն, որը կարող է ուրեմն հարվածել մեզի շահերին։ Սա հստակ ակնարկի Ադրբեջանը, որ որևէ կերպ չպետք է փորձի ուրեմն իր էներգառեսուրսների արտահանման հաշվին փորձել վնաս հասցնել Ռուսաստանի դաշնակցությանը, բայց կրկնում, քան դեռ այս համաձայնագիրը վավերացված չէ, Ռուսաստանի դաշնակցությունը որևէ իրավական ուժ չունի այն կիրառելու համար։ Մյուս կողմից մենք տեսնում ենք նաև արևմուտքի կողմից հետաքրքրվածությունը Ադրբեջանի հետ համագործակցության մասով, և տեսեք, երբ որ մենք խոսեցինք Արցախում գազամատակարարման աշխատանքների, գազամուղի վերականգնման աշխատանքների վերսկսման մասին, սա չի բացառում, որ էլ եմ ասում, ստեղ պետք էլ չէ անմիջապես հայկական կողմից որևէ զիջում ուրեմն սպասել, հա, գուցե նաև արևմուտքի հետ ինչ-որ հետաքրքիր պայմանավորվածություն է եղել, որի հաշվին փորձ է արվել, որովհետև մենք գիտենք, որ վերջին երկու օրին բավականաչափ ակտիվ այսպես դիվանագիտական ջանքեր են կիրառվում Միացյալ Նահանգների պետքարտուարը, հեռախոսազրույց ունեցավ ինչպես Հայաստան Հանրապետության վարչապետի, այնպես էլ Իլհամ Ալիևի հետ, այսինքն չի բացառում, որ նաև այս ուղղությամբ կան որոշակի պայմանավորվածություն, իսկ Ադրբեջանը վստահաբար փորձել է օգտվել իրավիճակից և մեր տարածաշրջան և դրանից դուրս, հատկապես արևմուտքում, որտեղ մենք գիտենք, որ Ադրբեջանի դեմ բոլոր ուղղություններով առնվազն մինչև այս տարի, այս տարի սկիզբ և հատկապես, այսինքն երբ որ ակնհայտ է դառնում, որ ուկրաինական ճգնաժամը սկզբնավորում է, խորանում է, այսինքն դա 2021-ի դեկտեմբերն էր, մինչև այդ արևմուտքի կողմից հատկապես համակողմանի պատժամիջոցների մասին են խոսում, մա չի բացառում, որ նաև Եվրամիության հետ Ադրբեջանը բանակցում է գոնե այս ուղղությունը առայժմ սահմանափակելու, այսինքն բոլոր ուղություններով Բաքուն կարծես թե փորձել է օգտվել և օգտագործել այս իրավիճակը։ Այ խոսենք այդ Բլինքեն, պետքարտուղար Բլինքենի զանգի, ժամանակի ընտրված ժամանակի, ինչպես նաև ձևի առանձնահատկությունից, տեսեք է հնչում, որ դա միանշանակ եղել է ամերիկյան կողմի նախաձեռնությամբ և որոշակիորեն դա նաև ուղերձ է, որ Միացյալ Նահանգները թերևս ուզում են նաև վերադառնալ տարածաշրջան, հակառակ վարագայում այդ զանգը չէր դիտարկվի այլ համատեքստում, ինչպես նաև այդ Թուրքիայի փոխզսման մեխանիզմների։ Այո, ես կարծում եմ, որ կարելի նաև այս ուղղությամբ վերլուծել։ Տեսեք, եթե փորձում ենք մեր շահերի տեսանկյունից դիտարկել, ապա այս հեռախոսազրույցը կարելի է նաև գնահատել որպես Միացյալ Նահանգների կողմից հստակ ուղերձ և Ադրբեջանի և Թուրքիային, որովհետև մենք գիտենք, որ այս հեռախոսազրույցը տեղի ունեցավ այն բանից հետո, երբ որ Թուրքիայում, Անտալիայում տեղի ունեցան հայ-թուրքական բանակցություններ, և հետո հայտնի դարձավ, որ Ադրբեջանը ուրեմն 5 կետից բաղկացած առաջարկներ է արտադրել։ Եվ Հայաստանը դիմեց ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահությանը։ Այսինքն սա երևի թե կարելի գնահատել որպես ուղեզ, որովհետև մենք հասկանում ենք հատկապես այդ 5 կետերի հրապարակումից հետո, որ մեծ հաշվով վերջնագրային
ուրեմն հիմքեր ունեցող ինչ-որ փաստաթուղթ է Ադրբեջանը փորձում առաջ մղել։ Բայց նայեք, Ադրբեջանը, ադրբեջանական գերատեսչությունը արտաքին գործերի հրապարակել էր պատասխան, նշելով, որ պատրաստ է լսել հայկական կողմի առաջարկը։ Դե բնականաբար, որովհետև իրենք իրենց այս այն ինչ որ իրենք հրապարակել են, դրա մասին նրանք խոսում են արդեն ավելի քան 1 տարի է, եւ պարզ է, որ դա որպես հաղթող երկիր նրանց համար էլ այսպես կարծես թե դիրքորոշման գագաթնակետն է, բայց եւ այնպես փոխզիջման հնարավորությունները այստեղ նվազագույնի են գնում, հատկապես խնդիրը պետք է այն համատեքստում դիտարկել, որ եւ Թուրքիան եւ Ադրբեջանը Հայաստանին փորձում են տանել բացառապես երկրորդ երկողմ բանակցային ձևաչափի, իսկ սա Չավուշօղլուն բացահայտ առաջարկում է, որ Բաքուն եւ Երևան առաջ միջնորդների պետք է։ Այո, այո, հենց սրա մասին է խոսքը, իսկ երկում ձևաչափը որևէ կերպ չի կարող խոսել մեր մասով, որտեղ մեր շահից, որտեղ մենք ակնհայտ արդեն մի քանի 11 եւ հատկապես պատերազմից հետո համոզվեցինք, որ Ադրբեջանը կառուցողական ուրեմն խաղացող չէ, հատկապես այնքան ժամանակի այդպես ինելու, քան դեռ այնտեղ իշխում է Իլհամ Ալիև, որտեղ այնտեղ Հայաստանի հետ հարաբերությունները եւ Հայաստանի հանդեպ թշնամանքը նաեւ նրա քաղաքական նրա համար քաղաքական ուղեգից է։ Դրա համար այս համատեքստում եթե մենք դիտարկում ենք, ապա Միացյալ Նահանգների ակտիվացումը կարելի է գնահատել նաև այս համատեքստում, այսինքն եւ Թրյուդոյի եւ Բլինքենի զանգը դա ուղերձ էր հստակ։ Կարելի է նաև այդպես եւ Թուրքիայի եւ Ադրբեջանի։ Այո, այո, ես կարծում եմ, որ այդպես է։ Ես կարծում եմ, որ այդպես կարելի է դիտարկել, որովհետեւ շատ քաչ գնահատում են, որ երկու արևմուտքում շատ քաչ գնահատում են, որ կան դերակատարներ, որոնք փորձում են օգտվել։ Տեսեք, Թուրքիայի եւ Ադրբեջանի ուղղությամբ աշխատած դիվանագիտությունը, հա, կարելի է հեռախոսազանգերը նաև համարել որպես դիվանագիտական քայլ։ Օրինակ Չինաստանի հասցեն ուղիղ հայտարարություններ, որտեղ պետք է հաշվի առնել, որ Միացյալ Նահանգները Չինաստան հստակ մրցակցություն կա եւ անգամ կոնֆլիկտ կա։ Այսինքն Միացյալ Նահանգները նաև փորձում են բալանսավորել, կարծես թե տարբեր տարածաշրջաններում այս հակամարտությունից հնարավոր խնդիրները եւ բացառել, որ ենթադրենք Թուրքիան եւ Ադրբեջանը կամ փորձել բացառել, որ Թուրքիան եւ Ադրբեջանը փորձեն ուժի դիրքերից պարտադրել ինչ-որ լուծում, որը Հայաստանի համար ուրեմն բավականաչափ ծանր հետևանքներ կարող ունենալ։ Ռուսաստանը պաշտոնապես լքեց Եվրոպայի խորհուրդը, այդ քվեարկել Հայաստանը ինչի մասնակցել քվեարկությանը, ձեզ ինչպիսի հետևանք տա կունենա առհասարակ ամբողջ գեոպոլիտիկ նշանակության իմաստով, որովհետև մեկ այլ բան է Եվրոպայի խորհրդում ունեցող այն Ռուսաստանը իր ամբողջ կոնյուկտուրայի մեջ, եւ մեկ այլ բան է իզոլացված Ռուսաստանը։ Դե բնականաբար Ռուսաստանի իզոլացումը հատկապես այնտեղ այսօր իշխող վարչակարգի պայմաններում որևէ դրական հետևանքներ չի կարող ունենալ, այսինքն նման քայլերը վստահաբար Ռուսաստանին գործող իշխանություններին մղելու են իրենց դիրքերը պահպանելուն միտված գործողությունների, այսինքն որոշակի արտաքին հաղթանակների տարբեր ուղություններով, հա, այսինքն տեսեք, սա հաստատ քաղաքական քայլ է, քաղաքական պատժամիջոց Ռուսաստանի Դաշնության դեմ, եւ իհարկե տարբեր այլ միջազգային կազմակերպություններում եւս մենք կարող ենք առաջիկայում, եթե իհարկե պատերազմը երկարատև լինի, տեսնել Ռուսաստանի հանդեպ նման քայլերի գործողությունների, բայց զուգահեռաբար մենք բնականաբար պետք է կանխատեսենք նաև Ռուսաստանի վարկագիծը, այսինքն սա նշանակում է այնտեղ, որտեղ կան հնարավորություններ ռազմական սահմանափակ ակտիվացում կամ քաղաքական ճնշումների ակտիվացում, որտեղ կրկնում եմ Ռուսաստանում գործող իշխանությունները վարչակարգն էլ իր խնդիրն ունի հնարավորս այսպես երկարատև դարձնել իր կյանքը, այսինքն ապահովել իր կենսունակությունը, իսկ ինչպես պատմությունից ենք մշտապես ականատես եղել, նաև այսօր ենք համոզում դրանում, Ռուսաստանը դա իրականացնում է արտաքին տարբեր կամպանիաների կամ կուզեք արկածախնդրությունների կամ գործողությունների միջոցով։
Մենք խոսում ենք Ռուսաստանի վարքագիծական խաղուշակելու մասին, սակայն միևնույն Ռուսաստանում չեն կարողանում կանխագուշակել, թե ինչ տեղի կունենա եւ արդյոք տեղի կունենա այս պատերազմը, շատերի մոտ տպավորություն էր, որ այն դիվանագիտական ճանապարհով կամ կսառեցվի եւ այս սրացմանը չի հասնի Կիևի մատույցներ, որովհետեւ իրականում Ռուսաստանում այդ որոշումներ կայացնելու մեխանիզմը փորձագետների կարծիքով գտնվում է մեկ մարդու ձեռքում եւ այդ մեկ մարդն է որոշում, դրա վկայությունը կարող է լինել բազմաթիվ փաստեր, թե ինչպես օլիգարխներ, ռուսական օլիգարխներ, որոնք անգամ նրանք տեղյակ չէին այդ Պուտինի որոշումից պատերազմ սկսելու, որովհետեւ անգամ չէին հասցրել իրենց զբոսանավերը հանել ավելի անվտանգ գոտիներ, չէին հասցրել իրենց ակումբները վաճառել, չէին հասցրել իրենց գումարները բանկերից դուրս բերել։ Սա խոսում է այն մասին, որ ընդհանրապես մեկ մարդ է դա որոշում եւ արդյոք որքան երկար կկարողանա դիմակայել այդ պայմաններում Ռուսաստանը, տպավորությունը, որ այն գնում է Հյուսային Կորեայի օրինակով։ Գիտեք, բավականաչափ հետաքրքիր հարցադրում է, բայց օրինակ ես էլ երբ որ վերլուծում էի, միայն Ռուսաստանի դիրքերից չէի նայում, տեսեք, եկեք նայենք այսօր ինչ է կատարում Ուկրաինայում։ Այս ամբողջ ճակամարտությունից ամենաշատը տուժող երկիրը բնականաբար Ուկրաինան է, այսինքն Ուկրաինան երկու կողմերից նա տուժվեց այդ պայթյուղից պատերազմում։ Այո, եւ հիմա տեսեք, գոնե ես փորձում եի կանխատեսել, որ գոնե Ուկրաինան թույլ չի տա, որպեսզի հակամարտությունը խորանա, ուրեմն եւ հասնի պատերազմը, որտեղ ի վերջո բոլորի համար պարզ եւ ակնհայտ է, որ ռազմական առումով Ուկրաինան այն ներուժը չունի, որքան էլ արևմուտք աջակցի, նման կերպով աջակցի, իսկ ակնհայտ է, որ այլ աջակցություն չէր լինելու։ Այսինքն այնպես որ այնպիսի տպավորություն, որ ստահաբար Ուկրաինան փորձել է ամեն կերպ շրջանցել, իսկ դրա հնարավորությունը Ուկրաինան ուներ, այն ինչի մասին այսօր Զելենսկին է, չէ՞, հայտարարում, արդեն հայտարարում, որ մենք ՆԱՏՕ-ում չենք տեսնում մեր ապագան ՆԱՏՕ-ում։ Դա կարող էր ավելի վաղ հայտարարել եւ ես կարծում եմ, որ ես նստել բանակցությունների եւ գոնե նման ռազմական գործողության հնարավորությունը հետաձգել։ Այսինքն բոլորի համար էր համեմատած այսպես բանական տեսանկյունից վերլուծող փորձագիտական դաշտը գտնում էր, որ այո, Ուկրաինան պետք է հասկան, որ քան դեռ Ռուսաստան դարձնում իշխում է Վլադիմիր Պուտինի գլխավորած վարչակարգը կամ վարչակազմը, այնտեղ նրա հետ ուժի կամ քաղաքական սպառնալիքների դիրքերից խոսելը ճիշտ չէ, որտեղ կրկնում եմ, այս իշխանությունները իրենց երկարակեցությունը ապահովում են արտաքին մարտահրավերների դիմակայելուն միտված քաղաքականության գործողությունների առումով։ Տեսեք, որ երբ որ խնդիր են ունենում կամ երբ որ զգում են, որ կա վարկանիշի, ուրեմն նվազման միտում, որևէ կերպ ակտիվանում են, օրինակ Սիրիայում Ռուսաստանի ներգրավվածությունը, Ղրիմի պարագայում գործողությունները եւ այս վերջին պատերազմը, հետեւաբար քանի դեռ այս իշխանություններն են, իրանք ունեն հստակ ուղեգից եւ դա ռազմական, ես արդեն նշեցի, սահմանափակ կանխատեսելի եւ ոչ կանխատեսելի տարբեր քայլերի միջոցով ապահովել իրենց երկարակեցությունը։ Այս տեսանկյունից եթե մենք նայում ենք, այո, անգամ Ռուսաստանի դաշնությունը կարող է գնալ անգամ Հյուսիսային Կորեայի ճանապարհով մեկուսանալու, բայց միևնույնն է, ինչպես Հյուսիսային Կորեայում, այնպես էլ Ռուսաստանում պահպանվում է ուրեմն գործող վարչակարգի իշխանությունը, որտեղ նրանք գիտեն, թե ինչ է իրենցից սպասում իրենց հասարակությունը։ Բարդ իհարկե տարածաշրջանային գոտում ենք մենք գտնվում, իրավիճակում ենք գտնվում, որովհետև մենք տեսնում ենք, մի կողմից ունենք իր սեփական խնդիրներ, իր սեփական պատերազմ, իր տնտեսական անկում ապրող Bloomberg-ի դեֆոլտ անխուսափել է Ռուսաստանում։ Ռուսաստանը մյուս կողմից ունենք արևմուտք, որը այդքան է շահագրգռված չէ կարծես, թե նշաններ, այսպես ասած, կենդանության ցույց է տալիս, ինչպես նաև ունենք Թուրքիա։ Բայց ձեզ Հայաստանը այս պարագայում ինչպիսի քաղաքականություն պետք է վարի, ինչպիսին այն վարում այսօրս եւ ինչպես է գնահատում այն։ Ես կարծում եմ, որ մինչեւ հիմա վարած քաղաքականությունը բավականաչափ հավասարակշռված է եւ ճիշտ է, եւ պետք է այս ուղեգիցը շարունակվի, առնվազն գոնե այն ուղերձները, որը փորձում ենք ստանալ տարբեր ուղություններից, ամենից Հայաստանից ակնկալվող քաղաքականությունը մեծ հաշվով այս, այսինքն ոչ ռազմավարական դաշնակցից կա ինչ-որ
ակնհայտ, բացահայտ դժգոհություն Հայաստանի վարկագծից և մեր գործընկերներից, հատկապես Արևմտյան կա նման ակնհայտ միտումներ, այսինքն կարծես թե այս ուղեգծի առնվազն հակամարտության կանխա, այսպես կանխատեսելի ապագայում կամ կարճաժամկետ հեռանկարում այս ուղեգիծը պետք է շարունակել պահպանել։ Այստեղ հետաքրքիր մի հարց կա Արցախի մասով։ Տեսեք, մենք գոնե հրապարակային առումով չտեսանք ուղերձներ ուղված Ռուսաստանը, որովհետև մենք գիտենք, որ ռուսական խաղապահների գործունեության գոտի է, չէ, Արցախը, և նախկինում եթե նման խնդիրներ, այսինքն Ռուսաստանը զբաղված չներ պատերազմ, ապա վստահաբար մենք փորձելու ենք նաև հրապարակային կերպով Ռուսաստանից որևէ արձագանք ստանալ, բայց առնվազն հրապարակային ուղերձների Հայաստանի ապացույցից ականատես չեղանք։ Սա էլ խոսում է այն մասին, որ դարձյալ հավասարակշռված, գուցե ես իհարկե չեմ բացառում, որ ներքին խողովակներով եղել են դիմումներ, ուղերձներ և ակնկալիքներ Ռուսաստանից, բայց դա հրապարակային չի արում, որտեվ խնդիրը իտևական ժամանակ չէ լուծում, իսկ նորմալ պայմաններում Մոսկվայի միջամտության դեպքում դա 1-2 օրվա լուծվելիք խնդիր էր։ Եվ արևմուտքի հետ կապված էլ մենք տեսնում ենք ակտիվ կապերը, բանակցությունները, Ֆրանսիա մեկնեց վարչապետի հանդիպումներ այնտեղ, այսօր Արևմտյան մեկնել Փարիզ քաղաքապետի, մենք տեսնում որ դրական են, համեն այնպես որևէ շեշտադրում կամ ինչ-որ անգամ տողատակում ուղերձներ չկան ուղված Հայաստանի Հանրապետության դիրքորոշման հետ կապված։ Ամեն ինչ կախված կլինի այս պատերազմի ավարտից, որովհետև կան մի քանի սցենարներ, թե ինչպիսին կլինի իրավիճակ, և կախված դրանից կվրոշվի նաև Հայաստանի ճակատագիրը։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանի հետ, իսկ այժմ հազարավոր ուկրաինացիներ շարունակում են փախչել իրենց տներից, Ուկրաինայի սուվերեն տարածք ռուսական զինված ներխուժումից հետո այս ստեղծված իրավիճակի ու պատերազմի պատճառով։ Ես այս պահին միանանք Ռումինիայի սահմանակետ, որտեղ մեր միջազգային գործընկերները 24 ժամյա աշխատանքով ուղիղ միացումներով ցույց են տալիս Ուկրաինան լքող միլիոնավոր մարդկանց այդ հոսքը, և հիշեցնեմ, որ այսօր պատերազմի 21-րդ օրն է, Ուկրաինան լքել այնքան մարդ, որքան ապրում է Հայաստանում, 3 միլիոն։